Վաղը մենք նշելու ենք գարնանային առաջին տոնը, որը լի է լինելու ծաղիկներով, բարեմաղթանքներով ու ժպիտներով։ Կանանց և աղջիկների տրամադրությունն ավելի տոնական դարձնելու համար երաժիշտներն ու երաժշտական համույթները այս շաբաթ տարբեր համերգներ էին կազմակերպել։ Բարև ձեզ, ձայնագիրն է եթերում։ Այսօր դիտեք. Կարմեն Սյուիթ և Լորկյանը օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում։ Կոմիտասի թանգարան ինստիտուտում մեկնարկեց դասական երաժշտության համերգաշարը։ Թանգարանը հյուրընկալեց Նյու Յորքի Մետրոպոլիտեն թանգարանի աշխատակիցներին։ Համերգ մանկավարժական համալսարանի ուսանողների համար, բեմահարթակում Հայաստանի պետական կամերային նվագախումբն էր։ Սիրո հանգրվաններ բարեգործական համերգ նվիրված Նվիրիր կյանք հիմնադրամի 5-րդ տարեդարձին։ Մարտի 5-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում հայ արվեստասերը բալետային վերականգնված երկու ներկայացում դիտելու հնարավորություն ունեցավ։ Առաջին բաժնում հանդիսատեսին ներկայացվեց Բիզե Շեդրինի «Կարմեն Սյուիթը»։ Այն բեմադրել է բալետմայստեր Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արմեն Գրիգորյանը 1998 թվականին, իսկ Լորկյանը ներկայացումը բեմադրել է Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության արվեստի վաստակավոր գործիչ Մարկ Մնացականյանը։ Երբ Մայա Պլիսեցկայան դիմեց Դմիտրի Շոստակովիչին Կարմեն բալետ գրելու խնդրանքով, սակայն կոմպոզիտորը մերժեց լեգենդար պարուհու խնդրանքը, ասելով, որ չի ցանկանում մրցել Ժորժ Բիզեի հետ։ Պլիսեցկայան նույն խնդրանքով դիմում է Արամ Խաչատրյանին, սակայն նույնպես բացասական պատասխան է ստանում։ Ընկերները Պլիսեցկայային խորհուրդ են տալիս դիմել ամուսնուն Ռոդիոն Շեդրինին, որն էլ 20-օրում վերադասավորում և գործիքավորում է Բիզեի օպերայի երաժշտական հատվածները և կազմում 13 համարից բաղկացած Սյուիթ։ Ծնվում է Բիզե Շեդրինի «Կարմեն Սյուիթը», որը Պլիսեցկայայի խնդրանքով 1967 թվականին Մոսկվայում բեմադրում է կուբացի բալետմայստեր Ալբերտո Ալոնսոն։ Պրոսպեր Մերիմեի նովելի հիման վրա գրված լիբրետոյի հեղինակը նույնպես Ալբերտո Ալոնսոն է։ Երևանում 1998 թվականին բեմադրած ներկայացումը տարբերվում է Ալոնսոյի բեմադրությունից։ Այն 10 տարի մեր թատրոնի բեմում էր, սակայն 2008-ին դուրս է մնում խաղացանկից։ Օրերս ներկայացումը վերակենդանացավ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի բեմում։ Կարմենին մարմնավորեց Մերի Հովանիսյանը, Խոզեին Ռուբեն Մուրադյանը, Էսկամիլիոին Արմեն Գևորքյանը։ Ինձ համար կարելի ասել պրեմիերա չի, որտեղ ես արդեն պարել եմ, հանդես եմ եկել Կարմենի դերում, նույն ներկայացումն է եղել, 2008 թվականին է եղել վերջինը, ու ես եմ հենց պարել վերջին ներկայացումը, շատ տարբեր են, ասեմ, ինչ պարում ես 19 տարեկանում Կարմենի դերը, ինչ արդեն 28-ում, ես ասեմ, ֆիզիկական ինչ-որ փոփոխություններ կարող են լինել, բայց ինչ-որ զգում ես այդ տարիքում և հիմա, շատ մեծ փոփոխություն է, ես ինքս իմ մեջ զգում եմ դա, որտև ինձ թվում է Կարմենի դերի համար մի քիչ պետք է հասնես, հասուն լինես։ Իմ խնդիրն էր վերականգնել ներկայացումը, վերհիշել, որը վաղը չի գնացել մեր բեմում, վերհիշել բեմադրողի ցանկությունները, նրա ակցենտները, նրա մտահղացումները 2008-ից
որպես բեմադրություն ոչինչ չի փոխվել։ Աշխատել ենք ամեն ինչ վերհիշել ամփոքր-փոքր դետալներով։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, օպերայի և բալետի թատրոնի փորձավար Էմման Նահապետյանը նշում է, որ թատրոնի պարողների նոր սերունդը այսպիսի ներկայացում դեռ չէր պատրաստել։ Թեև բալետում օգտագործված տեխնիկական հնարքները դասական են, մոտեցումները, բեմադրությունը ժամանակակից է։ Կարմեն Սյուիտի փորձավարները Էլվիրա Մնացականյանը, Նադեժդա Դավթյանը և Էմման Նահապետյանն են։ Մեզ մոտ մի քիչ փորձավար հասկացողությունը մեզ մոտ ասելով Հայաստանում, փորձ անող, ոչ, դա նույն մարզիչներն են, որոնք սպորտսմեններին ամեն օր, բայց մեզ մոտ միայն տեխնիկան չի, մեզ մոտ և հոգին է, և երաժշտություն, լսողությունն է, երբ կերպարի ստեղծումն է, պետք է դա բացատրել, ասել, պահանջել, նույնիսկ երբեմն ցույց տալ։ Միշտ մեր աշխատանքը ստվերում է, բայց մենք առաջի վարկյանից ներկայացումի մինչև վերջի վարկյանը կուլիսներում կանգնած, հսկում, նայում, երբեմն հուշում, դա մեր աշխատանքն է։ Սև զգեստ հագածին աշխարը ողջ թվում է նեղ, իսկ սիրտը անսահման մեծ այն սև ազգեստին։ Սիրեցյալի մահը ցնցել է Սոլեդադին, անցել է սկո 40-ը, Սոլեդադը չի մոռանում զոհված պատանուն, բայց կյանքը չի հաշվում մահվան հետ և համառորեն կանչում է գեղեցկուհուն։ Եվ նահանում է սև ազգեստն ու ինքնամոռաց պարի բռնվում, ջանալով մոռացում գտնել նրա խելահեղ տարերքի մեջ։ Թվում է կյանքը հաղթում է, Սոլեդադի սիրտը պատրաստ է նորից սիրել, նա սիրահարվում է տորերոին, սակայն անցյալը կենսունակ է, աղջկա առջև հառնում է սիրեցյալի ստվերը, միայն մահն է փրկում աղջկան անցյալից և իրավունք տալիս սիրել տորերոին։ Լորկյանա բալետը ստեղծվել է Գարսիա Լորկայի հանճարեղ պոեզիայի ազդեցությամբ։ Ինձ համար Լորկայի ողջ պոեզիան մի անվախճան կրքոտ պար է, պար մտքի, զգացմունքի և երևակայության, ասել է լիբրետիստ և բեմադրիչ Լուսահոգի Մարկ Մնացականյանը։ Ներկայացումը բեմադրվել է մեր թատրոնում 1971 թվականին։ Մարտի 5-ին հանդիսատեսի դատին հանձնված վերականգնված ներկայացման համար նոր կոստյումներ և դեկորներ էին ստեղծվել։ Սոլեդադի դերում հանդես եկավ Աննա Վեքիլյանը, Տորերոյի Արմեն Գևորքյանը, Ստվերի Կարեն Մարտիրոսյանը։ Ես նախաձեռնել եմ այս պրեմիերաները և ոչ միայն այս, առաջի երկուսը Լորկյանը և Կարմենը, հաջորդը կլինի Ժիզելը, որ այդ վաղուց չի գնում անհայտ պատճառով, զգեստները չկան, մաշվել են և այլն և այլն, տարբեր պատճառներ կան, որից հետո ես պիտի սկսեմ Արամ Խաչատուրյանի Մասկարադը բեմադրել։ Մարտի 5-ի իսպանական պարերի ֆիեստան բաց թողած արվեստասերը բացը կարող է լրացնել մարտի 9-ին, ժամը 19-ին։ Թատրոնի բեմում կլինի մեր բալետի երկրորդ կազմը։ Աննահիտ Մարգարյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։ԱՄՆ-ի ամենահարուստ գեղարվեստական հավաքածուն ունեցող Մետրոպոլիտեն թանգարանը, որն ավելի քան 2 միլիոն ցուցանմուշ ունի, Հայաստան էր գործուղել իր աշխատակիցներին։ Թանգարանի ներկայացուցիչները հյուրընկալվեցին Կոմիտասի նորաբաց թանգարան ինստիտուտում։ Նույն օրը թանգարանում մեկնարկեց դասական երաժշտության համերգաշարը։ This is the first visit. Մեր առաջին այցելությունն է Հայաստան։ Քննարկում ենք այստեղ ցուցահանդեսներ ունենալու համագործակցելու մասին մի քանի նախագծեր։ Մեր հիմնական նպատակը միջնադարյան երաժշտության շուրջ ծավալվելն է։
Կոմիտասի թանգարան ինստիտուտի տնօրեն Նիկոլայ Կոստանդյանն ու գիտական խորհրդի նախագահ անվանի երաժշտագետ Մհեր Նավոյանը, Մետրոպոլիտեն թանգարանի միջնադարյան արվեստի և վանքերի վարչության պետ համակարգող Գրիֆթ Մանին և Մետրոպոլիտեն թանգարանի միջնադարյան արվեստի և վանքերի վարչության բյուզանդական արվեստի համակարգող Հելեն Էվանսին ընդունեցին թանգարան ինստիտուտի գրադարանում, որտեղ հյուրերը կարող էին ծանոթանալ կոմիտասին վերաբերող մի շարք աշխատությունների։ Հանդիպման ժամանակ ներկայացվեց նորաբաց թանգարան ինստիտուտը, նախագծերը, որոնք առաջիկայում պետք է իրագործվեն։ Հյուրերին հետաքրքրում էին հայկական, պարսկական և թուրքական մշակույթների տարբերություններն ու առանձնահատկությունները։ Հնարավոր է Մետրոպոլիտենում 2017 թվականին Հայաստանին վերաբերող ցուցահանդեսներ կազմակերպվեն։ Հյուրերի շրջայցը Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության նախաձեռնությամբ է իրագործվել։ Եղել ենք Մատենադարանում, Պատմության թանգարանում, նաև երկու նոր թանգարաններում՝ Գաֆեսճանում և Կոմիտասի թանգարան ինստիտուտում։ Տպավորված ենք։ Ուրախ ենք նաև, որ այսօր Կոմիտասի թանգարան ինստիտուտում ներկա կլինենք համերգի։ Հելեն Էվանսը առաջին անգամ չէ լսում Կոմիտասի երաժշտությունը կենդանի կատարմամբ։ Վերջին տարիների ընթացքում Մետրոպոլիտեն թանգարանում մի քանի անգամ եղել են համերգներ, որոնց ժամանակ ներկայացվել է վարդապետի երաժշտությունը։ Հանդիպմանը հաջորդած համերգով Կոմիտասի թանգարան ինստիտուտում մեկնարկեց դասական երաժշտության համերգաշարը։ Բեմահարթակում Հայաստանի պետական ազգային ակադեմիական երգչախումբն էր Հովհաննես Չեքիջյանի ղեկավարությամբ։ Համերգաշարի մեկնարկը այս կոլեկտիվի համերգով խորհրդանշական էր։ Այդ կոլեկտիվը թերևս ամենաշատը Կոմիտաս երգած, Հայաստանում ամենաշատը իր ուսերին Կոմիտաս կրած կոլեկտիվն է, ամենահամբավավոր կոլեկտիվներից մեկն է, Չեքիջյան աշխարհով մեկ ամենաշատը Կոմիտաս պրոպագանդած մեր անվանի արվեստագետն է։ Մհեր Նավոյանը նշում է, որ այս համերգով ազդարարվում է Կոմիտաս թանգարան ինստիտուտի ոչ միայն դասական համերգաշարի, այլև տարատեսակ միջոցառումների մեկնարկը։ Այդ շարքի մեջ լինելու են հանդիպումներ մեր մշակույթի մեծերի հետ, այդ շարքի մեջ լինելու են համերգ դասախոսություններ, այդ շարքի մեջ նույնիսկ երևի նաև ուրեմն ուսուցման դասերի պես հանդիպումներ, լինելու են ցուցահանդեսներ երևի նույնպես, այսինքն Կոմիտաս թանգարան ինստիտուտը 3 շաբթի օրերին, հուսանք դա կդառնա ամեն շաբաթ 3 շաբթի օրերին, ցերեկույթի մի ֆորմատ է մշակել, և այդ ֆորմատի մեջ նպատակ ունի տեղավորելու մշակութային, կրթական, դաստիարակչական, բազմապլան միջոցառումներ։ Թանգարան ինստիտուտի համերգային բաժինը առաջիկայում կներկայացնի համերգներ, որոնց ժամանակ կհնչեն ինչպես դասականների, այնպես էլ ժամանակակից հեղինակների ստեղծագործություններ։ Թանգարանի այցելուները մուտքի տոմսերով կկարողանան մասնակցել նաև համերգների։ Կոմիտասի խմբերքային երաժշտությունը վայելելուց հետո Մետրոպոլիտեն թանգարանի հյուրերը ծանոթացան վարդապետի կյանքի և գործունեության մանրամասներին։ Անահիտ Մարգարյան, Վարդգես Մանուկյան, Ձայնագիր։Մարտի 2-ին Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում կայացավ Մարինե Ալեսի «Սիրո հանգրվաններ» բարեգործական համերգը։ Այն նվիրիր կյանք հիմնադրամի 5-րդ տարեդարձի առիթով էր։ Մարինե Ալեսը հիմնադրամի համահիմնադիրներից է։ Այս անգամ ևս Մարինե Ալես և ընկերներ խորագրով բարեգործական համերգից ստացված ողջ հասույթը կտրամադրվի հիվանդ երեխաների բուժմանը։ Բարեգործությունը անսահման բավարարվածություն է պատճառում առավելևս, երբ օգնության կարիք ունեցողը երեխաներ են։
Նվիրիր կյանք հիմնադրամը 5 տարի հենց այդ առաքելությամբ է գործում Հայաստանում, ձեռք մեկնելով ուռուցքային և արյունաբանական ծանր հիվանդություններով տարապող երեխաներին և նրանց ընտանիքներին։ Մարինե Ալեսի սիրո հանգրվաններ խորագրով բարեգործական համերգին ներկա էին հիմնադրամի հոգաբարձուները։ Հայաստանի Հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը, գործարար Ռուբեն Վարդանյանը։ Մենք շատ շնորհակալ ենք, մենք ունենք ֆոնդի ընկերներ, բարեգործներ, որոնք տարիների ընթացքում մեզ առանց համերգների ուղղակի պարբերաբար, երբ որ մենք դիմել ենք, միշտ աջակցել են և պարբերաբար մենք ակցիաներ ենք անում, որ ավելի դա լինի հանրային, ոչ թե փակ։ Время печали не сотрёшь праздника жизни. Այսպիսի ձեռնարկները համախմբվելու կոչ են բարեգործության միջոցով։ Երբ արվեստի միջոցով ես բարեգործություն անում, այն հասարակության ավելի լայն շրջանակների է հասանելի դառնում, ասում է երգահանը։ Համերգի կազմակերպիչներն ու մասնակիցներն էլ համոզված են, որ արվեստը ամենամաքուր հարթակն է, իսկ կողքինին ձեռք մեկնելու այս եղանակը ամենաազնիվը։ Մենք առաջի փորձն ունեցանք մարտի 1-ին, կատարեցինք Աֆեշյանա արվեստի կենտրոնում մի մեծ ծրագիր երկու բաժնով, որում ընդգրկել էինք և կադանս անսամբլի երկացանկից, ուրեմն ստեղծագործություններ և առաջի տիկնոջ տանգոն մշակված մեր առած մշակումներ, կադանսի համար և Մարինե Ալեսի մի ստեղծագործություն, որը որ կոչվում է Կագդանի բույց։ Եվ այդ առաջի այդ բարեգործական համերգից ծնվեց միտք, որ կադանսը վերցնի մի պրոյեկտ, որը որ կազմված կլինի լրիվ Մարինե Ալեսի ստեղծագործություններից։ Համերգը կամերային էր, բեմում կադանս անսամբլն էր և Մարինե Ալեսը։ Մասնակցում էին Ֆորշը, Դավիթ Ամալյանը, Գևորգ Հակոբյանը, Ջանինան, Վահագն Հայրապետյանը, Էդուարդ Հարությունյանը և Ջիվան Գասպարյան կրտսերը։ Որ ամեն ինչ կացնի, կազար իվկը, ավիսի կարուսը և հետքեն, որ չկա։ Հնչեցին Մարինե Ալեսի հին ու նոր երգերը, ինչպես նաև երաժշտություն առանց խոսքերի, բանաստեղծություններ հայերեն և ռուսերեն։ Անկեղծ և անմիջական երկխոսություն էր հանդիսատեսի հետ, երկիր մոլորակի վրա ապրող մարդկանց, չարի և բարու մասին։ Ինչ է թաքնված, ինչ է որում, ազարան դավով մի խորուրդ ինձ տով, ճանապարը մեծ կանգարները կար։ Վերջերը սկսվեց մեր համագործակցությունը Մարինայի հետ, ասեմ, որ սիրով եմ երգում, երբ որպես ժանր ինձ համար նորություն է, որտև առաջի կին հեղինակի գործերն եմ երգում։ Մարինայի գործերի մեջ ինչքան էլ խոհափիլիսոփայական են, կանացիություն կա, քնքշություն կա, հետաքրքիր, որ ես ամենայն դեպս սիրով եմ երգում։ Անկախ ժանրից երաժշտությունը պետք է լինի պրոֆեսիոնալ և ազնիվ։ Հեղինակ կատարող Դավիթ Ամալյանի կարծիքով այս երկուսը միայն հյուսված են Մարինե Ալեսի երգերում։ Ինքն էլ երգեր է գրում և շատ է կարևորում բառի զգացողությունը երգում։ Մարինեի բոլոր երգերում երաժշտությունը և բառերը լրացնում են միմյանց։ Իսկապես գումարները շատ մեծ են, եթե մենք նույնիսկ ամիսը մեկ համերգ անենք, հավատացեք, մենք չենք կարող հոգալ, բայց փառք Աստծո, որ մենք հայերը ունեն կթասրտության գեն, որը անցել է դարերով, հասել է մինչև մեր ծանր օրերը, և մարդիկ չեն մոռացել, որ պետք է կիսվել, ու կիսվում են ամեն մեկը իր հնարավորությունների չափով։ Տոմսերի արժեքը 3000-ից մինչև 25000 դրամ էր։ Վաճառքից գոյացած ողջ հասույթն ուղղվելու է Նվիրիր կյանք հիմնադրամին։ Հայաստանում հիվանդ երեխաների թիվն այսօր հասնում է 460-ի։
Հիմնադրամը մասամբ իր վրա է վերցնում բուժման ծախսերը, այդպես մեծանում է կյանքը փրկելու հավանականությունը։ Բարեգործական համերգները խնդիրների մասին բարձրաձայնելու նպատակով են կազմակերպում, այսպես հասարակության ավելի լայն շերտեր են իրազեկվում ուղղակի կամ անուղղակի մասնակից դառնում բարեգործության։ Լիանա Չիչակյան, Վարդգես Մանուկյան, Ձայնագիր։ Մարտի 3-ին Հայաստանի պետական կամերային նվագախումբը նվագեց մանկավարժական համալսարանի ուսանողների համար։ Ղեկավարում էր նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Վահան Մարտիրոսյանը։ Համերգը նախաձեռնել էր համալսարանի մշակութային կենտրոնը, որը ուսանողների գեղագիտական ճաշակը զարգացնելու նպատակով պարբերաբար կազմակերպում է հանդիպումներ Հայաստանի երաժշտական կոլեկտիվների և մենակատարների հետ։ Ապագա մանկավարժների առջև ելույթի համար կամերային նվագախումբը առանձնակի էր պատրաստվել, ընտրվել էր խիտ ու հագեցած ծրագիր աշխարհի ամենահայտնի և կատարվող գործերից։ Առաջինը հնչեց Չայկովսկու հուշեր Ֆլորենցիայից ստեղծագործությունը, այնուհետև Վիվալդի տարվա եղանակները գործի «Ամառ Եռամաս» կոնցերտը։ Մենակատարը նվագախմբի կոնցերտմայստեր ջութակահար Աստղիկ Վարդանյանն էր։ Վահան Մարտիրոսյանը նախ մեկնաբանում և ներկայացնում է գործը։ Մայստրոն 15 տարի Փարիզյան կոնսերվատորիայում դաշնամուր է դասավանդել։ Համոզված է, ուսանողին առաջին հերթին պետք է հրամցնել իրեն դուրեկող երաժշտությունը։ Ֆրանսիայում, որտեղ մշտապես բնակվում է, մայստրոն շատ հաճախ ֆրանսիական նվագախմբերով ելույթ են ունենում բուհերում, դպրոցներում ու մանկապարտեզներում, հիվանդանոցներում և նույնիսկ բանտերում։ Ծրագիրը ընտրված էր հատուկ երիտասարդ ու ուրկնդրի համար, որը միգուցե ծանոթ չէ դասական երաժշտության հետ, ուզում էինք միաժամանակ և ծանոթացնել և իրենց նվիրել այն ստեղծագործությունները, որ նրանք արդեն ճանաչում և սիրում են։ Միաժամանակ այսպես ուսուցչական աշխատանք տարան։ Եվրոպական և ռուսական երաժշտությանը հաջորդեց հայկական երաժշտությունը, հնչեց Կոմիտասի գրած 5 ստեղծագործություն, դրանք Լարայի նվագախմբի համար փոխադրել է Սարգիս Ասլամազյանը։ Կատարվեց մեկ ժամանակակից գործ կոմպոզիտոր Էդվարդ Միրզոյանի Շուշանիկ ստեղծագործությունը, այն գրվել է Սիմֆոնիկ նվագախմբի համար, փոխադրությունը Լարային նվագախմբի համար կատարել է Սերգեյ Աղաջանյանը։ Մանկավարժական համալսարանի մշակույթի կենտրոնի ղեկավար պրոֆեսոր Արկադի Շեկունցի խոսքով նման համերգ հանդիպումները հայ անվանի երաժիշտների կամ երաժշտական կոլեկտիվների հետ ավանդույթի են վերածվել։ Մեկ տարի առաջ նորոգված և տեխնիկապես զինված դահլիճում արդեն ելույթ են ունեցել սիմֆոնիկ նվագախմբեր և կատարողներ։ Ուսանողների գեղագիտական ճաշակը խթանելու նպատակով համալսարանը նաև առանցին գումարներ է հատկացնում երիտասարդներին տարբեր համերգների տոնսեր տրամադրելու համար։ Եթե մենք տարվա ընթացքում յուրաքանչյուր 30-40 այդպիսի ուսանող հաճախի ներկայացումների, օպերային ներկայացում նաև կամ սիմֆոնիկ նվագախումբ լինի, դա կամերային համերգներ, ուրեմն նշանակում է, որ մենք նրանց գեղագիտական ճաշակը ձևավորում ենք։ Ցավոք սրտի, այսօր դուք ինքներդ էլ շատ լավ գիտեք, հեռուստատեսության աշխատող եք, որ արդեն մարդիկ հոգնել են այդ խաչիկը, պաչիկը, մաչիկը, տաչիկը երգերից, որովհետև կարևորը հոգևոր սնունդն է։ Այդ հոգևոր սնունդը պետք է մեր երիտասարդները ստանան, ցավոք սրտի քիչ է։ Համերգի վերջում հնչեց Աստոր Պիացոլայի 3 ստեղծագործություն, մեկ գործ էլ Լերոյ Անդերսենի ստեղծագործությունից նվագախումբը կատարեց ծրագրից դուրս։ Համալսարանի ռեկտոր Ռուբեն Միրզախանյանը ողջունեց կամերային նվագախմբի երաժիշտներին, հույս հայտնեց, որ բուհի հարկի ներքո հանդիպելու այլ առիթներ ևս կլինեն և պարգևատրեց մայեստրո Վահան Մարտիրոսյանին մանկավարժական համալսարան մեդալով։
Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։ Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանը այս տարի արդեն երկրորդ անգամ ղեկավարել է Կորեայի կամերային նվագախումբը։ Համերգը կայացել է Մոսկվայում, Պյոտր Իլիչ Չայկովսկու անվան պետական կոնսերվատորիայի մեծ համերգասրահում, Կորեայի կամերային նվագախմբի 50-ամյակին նվիրված համաշխարհային շրջագայությունների շրջանակում։ Իսկ ապրիլի 25-ին Փարիզի սրտում գտնվող Գավո համերգասրահում Կոմիտասի կրունկը, Ծիրանի ծառը և մի շարք այլ կամերային գործեր կհնչեն ֆրանսիացի արտիստների կատարմամբ։ Համերգը նվիրված է հայոց եղեռնի 100-ամյակին։ Փետրվարի 26-ին Վինչենցո Բելլինիի Նորմա օպերայով մեկնարկեցին Հայաստանի պետական հերիտասարդական նվագախմբի ելույթները Բեյրութում անցկացվող Ալբուստան միջազգային փառատոնում։ Երկու տարի անընդմեջ հերիտասարդական նվագախումբը մասնակցում է հեղինակավոր միջազգային այս փառատոնին որպես պաշտոնական նվագախումբ։ Ալբուստան փառատոնի շրջանակներում երիտասարդական նվագախումբը կունենա ևս 4 համերգ, հանդիսատեսին ներկայացնելով Մոցարտի, Բեթովենի, Չայկովսկու և այլ կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Մարտի 10-ին Բեյրութի Էմիլ Բուստանի համերգասրահում կայանալիք համերգը Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը կնվիրի հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Գալիք շաբաթ սպասվող մյուս համերգները կներկայացնի հաջորդ տեսանյութը։ Կոնսերվատորիայի ավարտական քնությունից մեկ ամիս առաջ Սերգեյ Ռախմանինովը հանձնարարություն է ստանում գրել Ալեկո օպերան Նեմիրովիչ Դանչենկոյի լիբրետոյով Պուշկինի «Գնչուներ» պոեմի հիման վրա։ 19-ամյա Ռախմանինովը օպերան գրում է 17 օրում, և հենց այս օպերայով է կոմպոզիտորն առաջին անգամ ներկայանում հանրությանը որպես դիրիժոր։ Ալեկոյի դերերքը բազմիցս հնչել է Շալյապինի կատարմամբ։ Մարտի 11-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում այդ դերերքով հանդես կգա մեր օպերային թատրոնի մենակատար Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Գևորգ Հակոբյանը, Զեմֆիրայի դերակատարը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Մարինե Դեյնյանն է։ Ներկայացման սկիզբը ժամը 19-ին։ Համաշխարհային օպերային գանձարանում կան օպերաներ, ինչպես օրինակ Բիզեի «Կարմենը», Վերդիի «Աիդան», Տրավիատան «Ռիգոլետոն», Պուչինիի «Չիոչիոսանը» կամ Բոհեմը, Չայկովսկու «Եվգենի Օնեգինը», որոնք պարտադիր պետք է ընդգրկված լինեն հեղինակավոր օպերային թատրոնների երկացանկում։ Տրավիատա օպերան երկար տարիներ եղել է մեր թատրոնի երկացանկում, մի քանի անգամ վերաբեմադրվել է, վերջինը 2000 թվականին էր։ Բեմադրող ռեժիսորը Գեղամ Գրիգորյանն էր։ Հենց այդ բեմադրությամբ է վերջին տարիների ընթացքում օպերան ներկայացվում մեր երաժշտասեր հասարակությանը։ Տրավիատան օպերայի և բալետի թատրոնում կներկայացվի մարտի 17-ին։ Սիրային եռանկյունի ընտանեկան բարդ և խճճված հարաբերություններ ողբերգական ավարտ։ Աշխարհի օպերային բոլոր թատրոնների հիմնական խաղացանկում է տրուբադուրը։ Հագուստները և դեկորները վերականգնելու անհրաժեշտության պատճառով մի քանի տարի առաջ մեր թատրոնի խաղացանկից դուրս է մնացել տրուբադուր օպերան։ Հիմա թատրոնի լուսաձայնային էֆեկտների ներքո այն նորովի է ներկայանում։ Հայ հանդիսատեսը Վերդիի օպերան դիտելու հնարավորություն կունենա մարտի 19-ին, ժամը 19-ին։ Մարտի 20-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում տեղի ունենա համերգ նվիրված 1925 թվականի մարտի 20-ին կայացած Ֆիլհարմոնիկ նվագախմբի առաջին ելույթի 90-ամյակին։ Երեկոյի ընթացքում կհնչեն Վոլֆգանգ Ամադեուս Մոցարտի 39-րդ և Անտոն Բրուքների 4-րդ սիմֆոնիաները։ Դիրիժորական վահանակի առջև կկանգնի նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Էդուարդ Թոփչյանը։ Մարտի 21-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում կարելի է դիտել Դոն Կիխոտ բալետը։ Լիբրետոյի հեղինակ, աշխարհահռչակ բալետմայստեր Մարիուս Պետիպան իրեն թույլ է տվել հեռանալ բնօրինակից, սցենարը ենթարկելով
պարին եւ երաժշտությանը։ Բալետում գլխավոր հերոսները Պանդոկապանի դուստր Կիտրին եւ աղքատ Սափրիչ Բազիլն են։ Դոն Կիխոտը կատարում է միայն հաշտարարի դեր, համոզում է Պանդոկապանին թույլ տալ երիտասարդներին երջանիկ լինել։ Բեմադրիչ բալետմայստերը Վիլյեն Գալստյանն է։ Բալետը պարբերաբար ներկայացվում է մեր թատրոնում։ Միայն պետք է գնել տոմս եւ բավականություն ստանալ Սերվանտեսի, Մարիուս Պետիպայի, Լյուդվիգ Մինկուսի եւ մեր օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի արտիստների համատեղ ուժերով ստեղծված ներկայացումից։ Բեթհովեն շաբաթական երկու անգամ եմ ընդունում, Հայդն 4, Մոցարտ ամեն օր։ Հետևենք Ջոակին Ռոսինիի օրինակին, լսենք երաժշտ արվեստի հսկաների ստեղծագործությունները, ընկալելով դրանք որպես հոգևոր զարգացման համար անհրաժեշտ լավագույն հաբ։ Կհանդիպենք մեկ շաբաթից, ցտեսություն։